Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Աշխարհում 750 միլիոն մարդ հաշմանդամություն ունի, որից 80%-ը ապրում է զարգացող երկրներում, իսկ 10%-ն աղքատ երկրների բնակիչներն են ցավոք սրտի։ Աշխարհում ամեն 13-րդ երեխան ունի հաշմանդամություն, իսկ աղքատ երկրներում երեխաների միայն 2-3%-ն է, որ առհասարակ դպրոց է հաճախում։ Սրանք առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներն էին, սակայն ես կարծում եմ, որ այս տվյալները որոշ առումով թերագնահատված են, քանի որ շատ դեպքերում հաշմանդամություն ունեցող մարդիկ անձինք ապրում են շատ ավելի օտարացած, մեկուսացած, ավելի մերժված, կարող ենք ասել։ Ընտանիքները ոչ լավ կյանքից իհարկե թաքցնում են իրենց երեխաների որոշ խնդիրները կամ իրենց ընտանիքում հաշմանդամություն ունեցող մարդկանց ավելի մեկուսացնում են, թույլ չտալով մասնակցել հասարակական լայն կյանքին, եւ դա անում են հաճախ պաշտպանելու համար իրենց մտերիմներին։ Սակայն չմոռանանք, որ մարդը հասարակական էակ է, եւ որքան էլ որ նա ունենա հաշմանդամության խնդիր, նա պետք է ապրի, ձևավորվի եւ նաեւ ձևավորի իր գոյությամբ այդ տվյալ հասարակությունը։ Եւ սա է պատճառը, որ այսօր որոշել ենք այս քննարկումը իրականացնել։ Մենք խոսելու ենք այն մարդկանց մասին, որոնք իրենց ներկայությամբ առողջացնում են մեր հասարակությունը, եւ ամեն ինչ անում են, որպեսզի ոչ միայն չհուսահատվեն, այլեւ ոգեվորեն այն բոլոր մարդկանց, ովքեր ունեն հաշմանդամության խնդիրներ։ Ես ասում եմ բարի երեկո ձեզ, սիրելի հեռուստադիտողներ եւ իմ հարգարժան հյուրերին, որոնք արդեն տաղավար մեն։ Թույլ տվեք ներկայացնել։ Տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարության 911 ծառայության օպերատոր Գոհար Նավասարդյան։ Բարի երեկո։ 14 տարեկան շքեղ մտքով մի հրաշք աղջիկ Սիրանուշ Պապյան։ Բարի երեկո, Սիրանուշ։ Սիրանուշի կողքին նստած է նրա մայրը, Մերի Մարտիրոսյանը, որը նաեւ ուսուցչուհի է։ Բարի երեկո։ Մարիամ Մարտիրոսյանը հանդիսանում է PH International ամերիկյան կազմակերպության հայկական մասնաճյուղի տնորեն, հրաշքով լի կյանք ծրագրի ղեկավարն է նաև, մենք կխոսենք նաև այդ ծրագրից։ Այս կողմում մեր Վաղեմի բարեկամ, սիրելի հյուր, Ունիսոն հասարակական կազմակերպության գործադիր տնորեն Արմեն Ալավերդյան, բարի երեկո։ Երևանի թիվ 65 ավակ դպրոցի ուսուցչուհի Գայանե Վարդանյան, ողջույն։ Եվ երիտասարդ սերնդի վառ ներկայացուցիչ Երևանի թիվ 142 դպրոցի Սան Նարեկ Շահվերդյան, ողջույն Նարեկ։ Հանդիսասրահում եւս ունենք երկու հարգարժան հյուր՝ Արմինե Սահակյանը, Արմավիրի թիվ 1 ավակ դպրոցի ուսուցչուհին, եւ նրա կողքինը Ալբինա Մուրադյանը, Արմավիրի թիվ 1 ավակ դպրոցի Սան։ Բարի երեկո եւ բարի գալուստ բոլորիդ։ Սիրանուշ, բարդ գործը ձեզ է վստահված, ես կխնդրեի պատմեք ձեր մասին։ Դուք այն եզակի դեպքերից եք, որ կարող եք ձեր ժպիտով եւ խոսքով հիմա ոգևորել շատերին։ Այո, ճիշտ է, այդպես է։ Ես բոլորին ուրախությամբ դիմավորում եմ, հարգում եմ, սիրում եմ եւ դիմավորում եմ ժպիտով։ Սիրանուշ, քո մասին ես պատմեմ։ Կպատմեք ձեր մասին մի քիչ։ Ինչով եք սիրում զբաղվել դասերից հետո, դպրոցից դուրս։ Ժամանակալինում երաժշտություն եմ լսում, դե օրինակ գիրք եմ կարդում, շատ գրքեր եմ կարդում։ Կայաման թիվ 120 դպրոց, 7-րդ դասարան միջին դպրոց։ Սիրանուշ, ներեցեք Մերի, Սիրանուշ, ինչ դժվարությունների եք հանդիպում սովորելու ընթացքին։ Դժվարություններ, դժվար հարցեր են, նրանք թեստում, դժվար հարցերին մի քիչ մտածում եմ, մի քիչ խորում եմ եւ հաղթահարում եմ։ Գեցեք դուք, ծափարենք Սիրանուշին, այդ դժվար հարցերին իսկապես դժվար է պատասխանել։ Գոհար, ես կխնդրեի փոքրի շատ է ներկայացնեք ձեր պատմությունը, եթե չեմ սխալվում, 11 տարի է, ինչ արդեն չեք քայլում։ Այո, ճիշտ այդպես, 11 տարի է, ինչ ձեռք եմ բերել հաշմանդամություն։ Կարող եմ ասել, որ հաշմանդամություն ձեռք բերելուց հետո կյանքս 180 աստիճանով փոխվեց, ու ոչ միայն այն պատճառը, որ այլևս չեմ կարողանա քայլել, այլ նաև իմ հետաքրքրությունների շրջանակը փոխվեց։ Հիմա այն ամենով, ինչով զբաղվում եմ, նախկինում այդ ամենը ինձ համար խորթ էր ու անգամ չէր գրավում, իսկ հիմա իմ կյանքի անբաժանելի մասն է կազմում։ Կարող եք մի քանի օրինակ բերել, Գոհար։ Օրինակ, նախայն, որ ես, չգիտեմ, աշխատում եմ մի վայրում, որը
իր այսպես ասած զինվորական այդ ճշտապահությամբ կանոնադրությամբ ինձ համար միշտ խորթ է եղել, չնայած որ զինվորականի ընտանիքում եմ ծնվել, հետո նախայն որ զբաղվում եմ սպորտաձևերով, որոնք այնքան էլ ինձ համար այսպես ասեմ սիրելի չէին, բայց հիմա դարել են շատ սիրելի սպորտաձևեր ու շատ սիրելի աշխատանք ունեմ այս պահին։ Գոհար, երբ ես ձեզ տեսա ու հասկացա նաև որտեղ եք աշխատում, այնում սա իսկապես հպարտության առիթ է, ու ես դա կոչում եմ արտասովոր հրաշքներ սովորական կյանքում, այն ինչ որ դուք կարողացել եք հաղթարել, բայց այն ու ամենայնիվ, որքան էլ մենք ռոմանտիկ վերաբերվենք, գիտենք, որ խնդիրները շատ էին, կարող եք ասել պահեր, երբ հուսահատության վառ արտահայտված պահեր եք ունեցել, կամ ինչն էր ամենից շատ դժվար հաղթահարել, անավանդ մեր հասարակության հետ բախման ընթացքին։ Գիտեք, ամենից դժվարը ինձ համար այն պահն էր, երբ ես փորձում էի ինտեգրվել հասարակությանը, իսկ մեր շատ սիրելի հասարակությունը իր բոլոր շերտերով շատ ժամանակ կամ չէր ընդունում, կամ մի տեսակ խորթ էին վերաբերվում, չգիտեմ, գուցե դա սովետականությունից եկած այդ կարծրատիպներ, որ ես փորձում էի կոտրել, բայց հիմա ի ուրախություն ինձ ու համաձված եմ բոլորի, այդ կարծրատիպը կամաց-կամաց կոտրվում է, ու այն որ ես խորթ էի մի ժամանակ սպիտակ ագրավի նման էի, հիմա արդեն բոլորս էլ սևագրավի նման էի։ Լավ էր ասված, տիպիկ բնորոշում էր։ Գոհար, ունեք կարգախոս, որով ոչ միայն առաջնորդվում եք, այլև կարող եք ոգևորել այն մարդկանց, ովքեր այս կամ այն դժվարություններից արագ ընկճվում են։ Բազմից ասել եմ, եւս մեկ անգամ չեմ հոգնի կրկնել, երբ իմ կյանքում շատ բարդ իրավիճակ էր ու երբ կյանքը այլևս ինձ համար, այսպես ասեմ, ոչ մի գույն չուներ, իմ շատ լավ ընկերներից մեկը ինձ հիշեցրեց Նիցշեի հայտնի խոսքերը, այնինչ մեզ չի սպանում, մեզ ավելի ուժեղ է դարձում, ու դա դարձավ իմ կարգախոսը, ու կարող եմ ասել, որ հենց այդ կարգախոսն է, որ ինձ ուժ է տալիս, որովհետև երբ թևաթափ եմ լինում, երբ ինչ-որ բանից տխրում եմ ու համոզված եմ, որ այլևս առաջ գնալու տեղ չունեմ, հենց այդ կարգախոսն է, որ ինձ ուժ է տալիս, եթե տվյալ խնդիրը ինձ չի սպանել, ուրեմն պիտի ավելի ուժեղ դարձնի։ Բրավո, Գոհար, եւ բրավո ձեր ծնողներին։ Մերի, ես նշեցի Գոհարի ծնողների փաստը, անշուշտ ընտանիքում է ձևավորվում մարդը լիարժեք եւ դառնում հասարակության լայն շերտերի համար պիտանի մարդ։ Ես գիտեմ, որ Սիրանյուշը շատ պահանջկոտ երեխա է իր ցանկություններով, իր ոգևորություններով, հեշտ է արդյոք բավարարել նրա պահանջները, նրա ցանկությունները ի կատարածել եւ ինչպես է կարողանում արդեն հաղթահարել, հա, եղած խնդիրները։ Գիտեք, իհարկե հեշտ չէ, բայց երբ որ ցանկությունը կա ու մեծ սերը կա ու հավատքը կա, որ ամեն ինչ հնարավոր է, եթե դա արվում է լավ մտադրություններով, ամեն ինչն էլ հնարավոր է մեր կյանքում, նույնիսկ մեր երկրում ամեն ինչն էլ հնարավոր է, եթե նայել Սիրանուշի կյանքի ճանապարհին, ինչով է ինքը զբաղվում, ինքը մի քիչ ամաչեց ասի, որ ինքը սովորում է երաժշտական դպրոցում ու մտադրված է իր կյանքը կապել երաժշտության հետ, ինքը երգում է պրոֆեսիոնալ երգչախմբում, երգում է վոկալ-էթնոգրաֆիկ երգչախմբում, թումոյի այցելում, կարպետագործությամբ է զբաղվում, մենք ենք ներառական թատերախմբի անդամը եւ մասնակցում է բեմականացումներին անցյալ ամբողջ տարվա համառը, ինքը իր ընկերների հետ շրջագայում էր Հայաստանի գավառներով եւ իրենք իրենց բեմադրությունն էին ցույց տալիս, ինքը մեծ զբաղվածություն ունի եւ դա շատ իհարկե դժվար է, բայց ցանկության դեպքում մեծ ուրախություն է պատճառում, երբ որ իրականացվում է ամեն ինչ։ Մերի բոլոր երեխաների կյանքում ծնողները շատ կարեւոր դերակատարություն ունեն, բայց մանավանդ հաշմանդամություն ունեցող երեխաների համար ծնողները դառնում են անփոխարինելի։ Արդյոք կարողացել եք հասնել նրան, որ Սիրանույշը լինի նաեւ ինքնուրույն։ Գիտեք, այսօր այստեղ որ գալիս էինք, ես իրեն պատրաստել էի, որ ինքը մենակ պիտի նստի այստեղ առանց իմ ներկայության։ Մենք փորձում ենք քայլ առ քայլ, քանի որ ինքը արդեն 14-ը 15-ի մեջ է, որպեսզի ինքը ինքնուրույնություն ձեռք բերի, ցավոք սրտի որոշ հարցեր կան ֆիզիկական խնդիրի հետ կապված, որոնք թույլ չեն տալիս, որպեսզի նա լինի ամբողջապես ինքնուրույն, բայց հնարավորինի չափով դպրոցում, թումոյում, որտեղ պայմանները կան, որպեսզի նման խնդիրով բալիկը ինքնուրույնություն ունենա, ես թույլ եմ տալիս, որ ինքը ինքնուրույն լինի։
Մերի գիտեք, տարիներ առաջ, երբ ես դեռ Ձյունանուշիկ էի խաղում թատրոններից մեկում, նոր տարվա ներկայացման ավարտին, ես տեսա մի կնոջ, որը մոտ 15 տարեկան դստերներ գրկել մանկական ուղեղային կաթվածով, այսինքն քայլելու հետ խնդիր ուներ երեխան, և չէր կա, և նաև չուներ անվասայլ ակտայլեր, ցավալի պաստ, և մայրը այդ նեղությունը իրեն տալով բերել էր երեխային ներկայացման։ Սա ինտեգրման լավագույն տեսակն էր։ Ես կխնդրեմ ձեզ, որպեսզի խորհուրդ տաք այն բոլոր ծնողներին, ովքեր ունեն հաշմանդամություն ունեցող երեխաների, և որոնք հաճախ պաշտպանելու համար նրանց մեկուսացնում են, որպեսզի հասարակությունը չվնասի, ինչպես կարող են նրանք ավելի ազատվել, բացել իրենց տան, պատի, սահմանները։ Գիտեք, դա Սիրանուշն էլ գեղեցիկ օրինակն է դրա։ Այո, որովհետև ճիշտ ասած, բացի Սիրանուշից, մեր տանը կա նաև մեկ այլ հրաշք բալիկ, իմ տղան աուտիստ է, բայց մենք բոլոր տեղերը միասին գնում ենք այլ այսօր այս տեղեր, ինքը տաղավարում ներկա է, որովհետև ես չեմ համարում, որ խնդիրը առողջական, դա ինչ-որ մի պատնեշ է, որը չպիտի թողնի, որ մարդ ապրի, մենք բոլորս ծնվում ենք ապրելու համար, ու եթե Աստված մեզ կյանք է տվել, նշանակում է մենք այս կյանքում գործ ունենք անելու, ու նմանավանդ մեր բալիկները, նման մարդիկ, դա մեծագույն նշան են այս երկրի վրա, երկրի ապաշխարության համար, ու մենք պիտի աջակցենք, որպիսի մարդկանց հնարավորություն տանք, որպիսի իրանք գան դեպի ապաշխարություն, եթե մենք պահում ենք մեր բալիկներին չորս պատի մեջ, մենք երկրին փրկության շանս չենք տալիս։ Դրա համար ես հույսով եմ, որ բոլոր ծնողները գիտակցելով ինչքան մեծ գործը իրանց, ինչքան մեծ պատիվ իրանք ունեն, որ նման երեխաները իրանց վստահելա Տեր Աստված, կարողանան դուրս գան իրանց չորս պատի մեջից ու իրանց երեխաներին ցույց տան, որ կյանքը հրաշք է, իսկապես հրաշք է մեր կյանքը։ Շնորհակալություն, ես ինքս հաճախ նշում եմ, որ հաշմանդամություն ունեցող մարդիկ առողջացնում են հասարակությունը և առողջացնում են բարս լայն իմաստով, այս հետաքրքիր, կարևոր և այսօր շատ հրատապ թեման կշարունակենք կարճատև դադարից հետո։ Մարդկային գործոնն է եթերում և այսօր մեր տաղավարը լի է սիրով, բարեկամությամբ և ամենակարևորը միմյանց նկատմամբ, հանդ, ուրժողականությամբ և մեկը մյուսին օգնելու ցանկությամբ։ Արմեն Ալավերդյանը, որին ես նշեցի որպես մեր տաղավարում բազմիցս եղած հյուրի, շատ է առնչվում հաշմանդամություն ունեցող մարդկանց հետ, տարբեր խնդիրներ ունեցող մարդկանց հետ, որոնք կարող են նաև հոգեբանական խնդիրներ լինել։ Պարոն Ալավերդյան, կարող ենք ասել, որ մարդկանց անիրազեկությունն են նաև բերում հասարակության տարբեր շերտերից նրանց մեկուսացմանը, կամ ծնողների անիրազեկությունը գուցե, կամ հենց նույն հասարակության։ Մի քանի առաջ երևի միանշանակ կհամաձայնվեի ձեր հարցադրմանը, հիմա արդեն մի փոքր տարակուսանք ունեմ, որովհետև գիտեք, լավ խոսքը հայերեն, ասողին լսող է պետք։ Այդքան արդեն լրատվամիջոցներով, նման հաղորդումներով, հա, ասվել է, ասվում է, Փառք Աստծո, արդեն ինտերնետը հասանելի է դարձել շատ-շատ-շատերին, այսինքն ինֆորմացիոն աղբյուրները բազմազան են։ Արդեն ինձ մոտ ինչ-որ մտավախություն կա, որ որոշ մարդիկ ուղղակի չեն ուզում ըմբռնեն այդ պարզ իրողությունը, որ հաշմանդամություն ունեցող անձը դա նույն հայրենակիցն է, նույն հայն է, նույն մարդն է, կամ նույն ռուսն է, ինչ էական է ազգությունը։ Ես ուղղակի օրինակ եմ բերում, որովհետև Հայաստանում են գտնվում, որտեղ հայերը մեծամասնություն են, բայց իրականում դա ոչ մի տարբերություն չկա, եւ վերջերս եղել է Ամերիկայի հաշմանդամության շարժման ղեկավարներից մեկը, Վիկտոր Պինեդան, եւ ինքը հետաքրքիր ստատուսներ է գրում Facebook-ում, մի քիչ անսպասելի է թվում, որ շատ հատկապես հենց տերմինաբանության առումով ինքը ասում է, խնդրում եմ, հորդորում եմ, մի ասեք հատուկ կարիքներով մարդ, եթե ուզում եք ասել հաշմանդամություն ունեցող մարդկանց մասին, առավել եւս համանապակ հնարավորություններով կամ ինչ-որ այդպիսի փաթետիկ բան է, պաստ այնպիսին է, դա ոչ ինչ-որ ուրախություն է, ոչ դժբախություն է, դա ուղղակի իրողություն է։ Եվ այդ առումով սկսած այդ մեր լեզվից, որը որ իրոք ճիշտ շեշտադրումները օգնում են առաջ շարժվել, և վերջացված իրոք մեր մտածելակերպով, լայն առումով, դա այդ ամենը թույլ է տալիս իրական ներառում։ Երբ որ մեր որոշում կայացողները, որոշ չինոքնիկները սկսում են այդքան փայլուն բաներ ասել, որ ուղղակի ուզում ես տեղափոխվես այդ երկիր, հա, Հայաստանը, որտեղ ամեն ինչ, օրի գիշեր ուղղակի մտածում են հաշմադամների մասին, բայց ինձ մոտ նորից մտավախությունն է, որ դա մի քիչ այդքան էլ այդպես չէ, որ այդ մարդիկ այդքան էլ անկեղծ չեն եւ այդքան էլ լուրջ չեն վերաբերում, երբ որ կան նաև այլ օրինակներ, նույն մեր պետական ղեկավարների, պետության ղեկավարների, հա, պետական մարմինների ներկայացուցիչներ, որ տեսնում ես սրտացավորեն խորտակցում են նաև քո հետ,
Եվ ասում եմ, ինչ անենք, որպեսզի լավ լինի։ Սկսած այդ 1000 անգամ ասված, 100,000 անգամ ասված մաչելիության, հա, ֆիզիկական մաչելիության խնդիրներից, վերջացած այդ կարծրատիպերից, այդ Պարոն Ալավերդյան, ներեցեք, որ ընդհատում եմ։ Չենք կարող, բայց արդյոք չնշել, որ տարիների առաջվա համեմատ պատկերը իսկապես էապես փոխվել է։ Չէ՞ որ փոխվել է։ Եվ ինքնագնահատականի, եւ ինքնամտածողության, եւ գիտակցության։ Այո, այդքան ամեն ինչ այդքան վատ չէ, ես հենց, բայց մեր պահանջներն էլ հա աճում։ Մենք արդեն, եթե մի 20 տարի առաջ ուղղակի ուրախանում էինք ինչ որ թեք հարթակ տեսնելով Երևանը։ 20 տարի առաջ ուրախանում ենք, որ լույս կար, պարոն Ալավերդյան։ Լավ, 15, երբ որ արդեն լույսը կար։ Այն հիմա մենք պահանջում ենք լիակատար մաչելիություն, որովհետև մենք մի կյանք ենք ապրում, եւ այդ մի կյանք ուզում ենք նորմալ ձևով, լիարժեք ձևով ապրել, ամենտեղ այցելել, ամենտեղ ամեն ինչի մասնակցել։ Գիտեք ինչքան դուր եկավ Սիրանուշի խոսքը բարդությունների, դժվարությունների մասից, նա չնշեց այդ ֆիզիկական մաչելիության դժվարությունները, այլ խնդիրները, առողջական, ասես թեստերի, տեսնում եք ինչ նորմալ սովորական, ցանկացած ուսանող կամ աշակերտ, իրան ինչքան հեշտ առաջադրան կրել, դա բնականաբար ուրախանում է։ Դա վերում է նրան, որ իրոք մարդիկ նույնն են։ Ուղղակի պետք է պայմաններ ստեղծել, որ նրանք նույն առողջությունը ունենան։ Ես ընդունում եմ, պարոն Ալավերդյան, սակայն ուզենք, թե ոչ հատուկ կարիքներ ունենում են բոլորը, եւ ոչ թե հաշմանդամություն ունեցող խնդիրներ, այլ նույն 3 ամսական երեխան ունի հատուկ կարիքներ, որը անհրաժեշտ է նրա այդ տարիքային խմբի համար, եւ մասնավորապես, եթե հենաշարժողական համակարգի խնդիրներ ունեն մարդիկ եւ շարժման մաչելիությունը ապահովված չէ, դա առաջնային խնդիրներից է դառնում անվանդ ներառական կրթության պարագային։ Ես հիշեցնեմ, որ 2014 թվականի դեկտեմբերի 22-ի տվյալներով ներկայումս Հանրապետությունում գործում է ներառական կրթություն իրականացնող 139 հանրակրթական դպրոց, որտեղ ընդգրկված են մոտ 3000 աշակերտ։ Մենք ասում ենք այսպես հեշտությամբ 3000 աշակերտ, բայց մենք գիտենք, որ նրանք պետք է կարողանան օրինակ հասնել դպրոցի երրորդ հարկ, որպեսզի ստանան տվյալ դասընթացը, պետք է կարողանան ունենալ համապատասխան հոգեբաններ, մասնագետներ եւ այլն։ Գայանե Վարդանյանինն եմ հղում հարցս։ Գայանե, այնուամենայնիվ ներառական կրթությունը, որքան էլ որ մենք փորձեցինք ներարկել, այն չի առաջացնում որոշ խնդիրներ հենց հասարակության տարբեր շերտեր հանդիսացող երեխաների միջև, թե արդեն կարողանում են ներառվել։ Կարծում եմ, արդեն կարողանում են ներառվել։ Մենք սկզբում, երբ որ իրականացրեցինք ներառական կրթությունը, ես ինքս հանդիսանում եմ բազմամասնագիտական թիմի հոգեբանը նաև, բացի անգլերենի ուսուցչուհի լինելուց, մենք կազմակերպեցինք միջոցառում, որտեղ պետք է մասնակցեն եւ ներառական կրթության մեջ ներգրավված երեխաները եւ սովորական հանրակրթական դպրոցի երեխաները։ Կարելի ասել, մենք մեծ գործ կատարեցինք, քանի որ այն երեխաները, որոնք անտեսված էին շատ ուսուցիչների կողմից որպես ներառական կրթության ինտեգրված երեխաներ, նրանք թույլ կարողություններ ունեն, չեն կարող մասնակցել, այդ միջոցառումից հետո բոլորը կարծես թե փոխեցին իրենց կարծիքը այդ երեխաների մասին, դա 2009 թվականն էր, երբ որ հենց նոր էր դպրոցը ինտեգրվել ներառական կրթության մեջ։ Շնորհակալություն, դուք ասացիք այն կախարդական բառը, որը ես ուզում էի լսել՝ ինտեգրում։ Դրա մասին է այսօրվա հաղորդումն առհասարակ, եւ ի մասնավորի հարցը սիրով կուղեմ հիմա մեր այն մասնագետին, որը եւ կներկայացնի մի շատ հետաքրքիր ծրագիր, այդ ծրագիրն էլ հիմնականում առիթ հանդիսացավ այսօրվա հանդիպման։ Հայաստանում հաշմանդամներին դեպի հասարակություն ինտեգրելու աշխատանքներին յուրահատուկ դեր ունեցավ մի գրքի մուտք մեր իրականություն, որը որ թարգմանվեց հայերեն եւ տրվեց մի շարք դպրոցների, որից հետո նաեւ տարբեր քննարկումներ էին տեղի ունենում աշակերտների եւ ուսուցիչների միջեւ։ Գիտեմ, որ բոլոր սովորական 10 տարեկաների նման չեմ։ Իհարկե, այն բոլոր սովորական բաները, որ նրանք են անում, ես էլ եմ անում։ Պաղպաղակ եմ ուտում, հեծանիվ եմ քշում, գնդակ եմ խաղում, ծննդյան տոների նվերների դուփ ունեմ։ Այսպիսի բաներն ինձ սովորական երեխային դարձնում։ Ամենայն դեպս ինձ այդպես է թվում։ Ես իրոք ինձ սովորական եմ զգում, իմ ներսում։ Բայց գիտեմ նաև, որ սովորական երեխայի տեսնելիս մի սովորական երեխաները լաց լինելով խաղահարապարակից չեն փախչում։ Գիտեմ, որ սովորական երեխաների վրա ամենտեղ պաշտպան չեն նայում։ Իդեպ, անունս Օգյուստ է, չեմ նկարագրի, թե ինչ արտաքին ունեմ, ինչպիսին էլ, որ պատկերացնեք, հաստատ դրանից ավելի տգեղ եմ։
Այս պահին Պալացիոյի հրաշքը գրքի մասին եւ այդ ծրագրի մասին կներկայացնի Մարիամ Մարտիրոսյանը։ Մարիամ, կխնդրեի ներկայացնեք գիրքը, ինչ առիթ հանդիսացավ այդ գիրքը այստեղ բերելու, թարգմանելու, տարածելու եւ նաեւ քննարկելու։ Հրաշքով լի կյանք ծրագիրը, որի հիմնական ռեսուրսը հենց հրաշքը վեբներ, նախաձեռնվել է մեր երկրում ամերիկյան դեսպանատան կողմից և իրականացվել է կրթության գիտության նախարարության հետ գործընկերությամբ։ Մենք հանդիսանում ենք տեխնիկական իրականացնողը ծրագրի։ Ծրագիրը բաղկացած էր 3 փուլից։ Առաջին փուլը 1000 դպրոցականներ 14-ից 16 տարեկան ստացել են գիրքը, ընթերցել են 1 ամսվա ընթացքում։ Մարիամ, ինչ սկզբունքով են ընտրվել այդ դպրոցականները։ Պիտի լինեին սոցիալական ներառման թեմայով հետաքրքրված երեխաներ։ Ակտիվ խելացի երեխաներ։ Այսինքն մասամբ կա նաև դրանց ընտրությունը։ Միանշանակ, միանշանակ։ Եվ մենք թողել ենք դպրոցականների ընտրությունը մասնակից դպրոցների հայեցողությանը, ուղղակի որոշակի պահանջներ ենք ունեցել, ակտիվ ստեղծագործ մտքով երեխաներ, որոնք հետաքրքրված են իրենց համայնքի բարօրությամբ։ Ընթերցանությունից հետո նրանք մասնակցել են 10 հանդիպումներից բաղկացած քննարկումների շարքի։ Քննարկումները բոլորը կառուցված են եղել վեպի շուրջը, և մեր կողմից հրավիրված կրթական փորձագետներն են մշակել այս քննարկումները։ Գիրքը բաղկացած է 8 գլուխներից, և յուրաքանչյուր գլուխ անդրադառնում է որևէ կարևոր արժեքի. Բարությանը, ճշմարտությանը, ընկերասիրությանը, ընտանիքի դերին, թե ինչպես են ձևավորվում մեր կարծիքները։ Եվ կարևոր է այս պահին նշել, որ գրքի հերոսը 10-ամյա ամերիկացի մի տղա է, որը ունի դիմացնոտային շատ խիստ դրսևորված թերություններ։ Մինչև 10 տարեկան նա տնային ուսուցման շրջանակում է սովորում, իր մայրն է դասավանդում իրեն, և 10 տարեկանում ծնողները որոշում են նրան տանել հանրակրթական դպրոց։ Եվ գիրքը ամբողջությամբ նկարագրում է տղայի մտահոգությունները, վախերը, անհանգստությունը, արդյոք այդ նոր միջավայրում իրենք ընդունեն, և թե ինչ խնդիրներ ինքը պիտի հաղթահարի։ Շնորհակալություն, Մարիամ, ես կխնդրեի գրքի բովանդակությունը թողնել արդեն երիտասարդ ծերունդի ներկայացնելու։ Նարեկ Շավերդյանը կարդացել է գիրքը, Նարեկ, կարդացել եք։ Առհասարակ հաճելի է, որ երիտասարդ ծերունդը հիմա կարդում է։ Կրկնակի հաճելի է, երբ կարդում է մի գրականություն, որն արդեն առաջին ու կարևոր քայլերից է ինտեգրման, հա, հասարակություն և հաշմանդամություն ունեցող մարդկանց միջև այդ կապի ստեղծմանը։ Կարող եք պատմել ձեր տպավորությունները և ամենից վառ հիշված ու տպավորված մասերը գրքի այդ 8 հատվածներից։ Շատ լավ կպատմեմ։ Գիրքը ընդհանրապես ինձ շատ մեծ բան տվեց, ես հասկացա, որ բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն հաշմանդամություն, իրենք պետք է շարունակեն ապրել, շնչել, գոյատևել մեր հասարակության մեջ։ Եվ նրանք ոչինչով պակաս չեն մեզնից։ Գրքի մեջ կար մի կարևոր հատված, որը իմ մեջ շատ տպավորվեց, ես դա մինչև իմ կյանքի վերջ կհիշեմ, ինձ թվում է։ Որ հատվածներ։ Երբ որ Օգյուստ Փուլմանը, նույն ինքը Օգին, Հելոյինի հանդարսանքներում մտավ սենյակ և տեսա, որ Ջուլիանը իր մասին խոսում է շատ վատ տպավորություններով, և նա հասկացա, որ Ջուլիանը իրեն իսկական ընկեր չէ։ Եվ ավելի լավ այդպես լիներ, քան թե հետո Օգին ուրիշ տեղից իմանա, որ Ջուլիանը իր հետ ընկերություն է անում միայն դպրոցի տնօրենի խնդրանքով։ Բայց կարևորը այն էր, որ Ջուլիանը հետո հասկացավ Սամրի իր մնացած ընկերների շնորհիվ, Ջուլիանը ևս հասկացավ, որ պետք չէ առանձնացնել բոլոր այն մարդկանց, մեկուսացնել բոլոր այն մարդկանց, ովքեր ունեն հաշմանդամության խնդիր։ Դե ես դպրոցում ունեմ այդպիսի ընկեր, որ ունի հաշմանդամության խնդիր, նա նստում է իմ կողքին, ես առաջ ցանկանում էի նրանից ինչքան հնարավոր է հեռու մնալ, ճիշտն ասեմ, նախքան գիրքը կարդալը, սակայն գիրքը կարդալուց հետո ես ինչքան կարողանում եմ, այնպես եմ անում, որպեսզի նա չմեկուսանա մեր հասարակությունից, և ինչքան ես ընկեր ունեմ դպրոցում, նրանց հորդորում եմ, որպեսզի նրանք ևս այնպես անեն, որպեսզի այդպիսի հաշմանդամություն ունեցող երեխաները ևս ինտեգրվեն, ադապտացվեն մեր այս պայմաններին։ Նա իսկ փորձում ես օգնել, թեկուզ խորհրդով, թեկուզ ֆիզիկապես, ինչ-որ մի բանով օգնել։ Ես նրան դասերի հարցում մեկ-մեկ օգնում, նրան ուստում եմ կողքին, և երբեմն, եթե ինչ-որ մի հարց ելնում, նա առանց կաշկանդվելու ինձ տալիս է այդ հարցը, և դա շատ լավ է, որ նա չի ամաչում մեզնից, առանց կաշկանդվելու տալիս է հարցը, և ես նրան շատ մեծ սիրով պատասխանում։ Ահա երիտասարդ հրաշալի սերունդ, Նարեկ Շավերդյան, շնորհակալություն, կարճատև դադարից հետո կշարունակենք Մարդկային գործոնի եթերը։
Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր խոսում ենք մարդու մասին։ Անկախ նրանից թե ով ինչ խնդիր ունի հաշմանդամության, հոգեբանության, այդ պահին վատ տրամադրության, բոլորը մարդ են եւ ունեն լիարժեք, լիիրավ եւ արժանավայել կյանքի իրավունք։ 2011 թվականին մեր երկրում ծնվել է հաշմանդամություն ունեցող 719 երեխա։ 2012 թվականին այդ թիվն աճել է 28-ով, կազմելով 747 երեխա։ 2013-ին 768 երեխա։ Քանի երեխա է ծնվել 2014 թվականին, առողջապահության նախարարությունը դեռևս տվյալներ չի հրապարակել, սակայն Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից մեզ տեղեկացրել են, որ 2014 թվականի մոտ 70 հաշմանդամություն ունեցող երեխա ուղարկվել է Հանրապետության 3 մասնագիտացված մանկատներ։ Սրանք տվյալներ են, որոնցից հետո առհասարակ դժվար է ինչ-որ բան խոսել, ասել, ավելացնել կամ շարունակել հաղորդումը, բայց մենք այսօր խոսում ենք հրաշքների մասին։ Հրաշք, հենց այդպես էր կոչվում այն գիրքը, որը որ թարգմանվեց եւ ներկայացվեց դպրոցահասակ երեխաներին եւ ընթերցվեց, նաեւ եթե չեմ սխալվում, ընթերցել է Գոհարը, Գոհար։ Կասեք ձեր տպավորությունները գրքից։ Այո, ուղի կերպարը, նրա ներկայացրած աշխարը, որքանով էր նման այն աշխարին, որը որ մեզ է շրջապատում։ Օգին այն ինչ նկարագրում էր գրքում, իր վախերը հատկապես, ես այդ ամենի միջով անցել էի, հատկապես երբ հաշմանդամություն ստացա ու պիտի դպրոց գնայի, ես նրա նման վախենում էի դպրոց գնալ, բայց ծնողներս իրենք ինձ ստիպեցին, այսպես ասած, որ գնամ դպրոց, հետագայում նույն վախերը ապրեցի, երբ համալսարան պիտի ընդունվեի, այդ մտածում էի, արդյոք հարմար կլինի ինձ, արդյոք ես կարողանամ ինտեգրվել, չեմ կարողանա։ Այն նույն վիճակը, երբ ինքը միայնակ նստած էր ու մտածում էր, արդյոք իմ կողքին ինչ-որ մեկը կնստի, ես այդ ամենը ապրել եմ ու շատ լավ էի հասկանում, թե ինչ հոգեվիճակում է ինքը եղել, բայց եւ շատ ուրախ եմ, որ օգի նման ես եւս ու շատ շատերին եմ ճանաչում, ովքեր նրա նման մարտական ոգի ունեն ու հաղթահարում են դժվարությունները, որովհետեւ դժվարությունները մարդկանց համար են, ու եթե հաղթահարում ես, հետո հետագայում երբ հետս նայեմ, տեսնում ես, թե ինչքան ծիծաղելի էր այդ բարդություն ասվածը, որովհետեւ ինքնինից ոչինչ չէր ներկայացնում։ Մենք ապրում ենք մի այնպիսի աշխարհում, որ ցանկացած խնդրի համար լուծումը անպայման գտնվում է, ուղղակի պետք է չհուսահատվել, որպեսզի լուծումը տեսնես եւ գտնել ճանապարհը։ Այո, այո։ Գեցեք Գոհար, շնորհակալ եմ։ Սիրանուշ, ես գիտեմ, որ դուք կարդացել եք գիրքը, ես գիտեմ, որ այն ձեզ շատ ոգևորել է։ Դե ճիշտ ասած, հա։ Կասեք, որ մասերը հատկապես։ Ճիշտ ասած, ես կարդացել եմ ինչ-որ 4 մասը, ինչ-որ 4 մասը, եւ 4 մասում ես կարդա մի մասը կարդացել եմ, որ Ջեքը ընկերանում է Օգյուստի հետ, ճիշտ ասած, եւ ձեզ ընկերության պահն է դուր եկել, Սիրանուշ։ Դե, դե հա։ Թե կուս, որ օրինակ դե ինձ շեցեց մի պահ, որ դե առաջին անգամ որ դպրոց մտա, դե առաջին դասարան իր եղել էր 2008 թվականին սեպտեմբերի 1-ին առաջին օրը դպրոցում, ես առաջին անգամ եկա, դե ես հանդիպեցի իմ մանկության ընկերուհուն, որը նույնպես իմ հետ դպրոց մասավորում, դե ինքը ճիշտ ասած, դե նույն մեր ընկերությունը, այս նույն գրքի ընկերությունն է, դե ճիշտ ասած, ոնց որ օգին Ջեքի հետ կիսվում էր հարցերով, նույնն էր ես եւ իմ ընկերուհին կիսում ենք նույն ձևով։ Կեցեք, Սիրանուշ, ես ուրախ եմ, որ դուք այդքան լավ ընկերներ եք, ես ուրախ եմ, որ դուք ունեք լավ ընկերություն, առհասարակ։ Եվ իմ խորին համոզմամբ գրքերը լավագույն ընկերներն են դառնում միշտ։ Իմ կյանքում գոնե այդպես է եղել, եւ ես ուրախանում եմ, որ այս սերնդի մեջ էլ է դա արդեն ներարկվում, մանավանդ այս գրքով էլ ավելի ընդգծում է փաստը։ Մերի, գրքին անդրադառնանք ձեզ, եւ այս դեպքում արդեն ձեր կրտսեր որդուն։ Այո, մենք խոսում ենք ներառական կրթությունից, մենք մարդկային գործոնով բազմիցս անդրադարձել ենք եւ դրական կողմերին եւ այն խնդիրներին, որոնք փաստացի առկա են, եւ տեղաշարժման հետ կապված, եւ մասնագետների պակասի կամ վերապատրաստման հետ կապված։ Կասեք ձեր տեսանկյունից, որպես ծնող եւ ուսուցիչ, ինչ խնդիրներ են առավել ակնառու այսօր։
Գիտեք, խնդիրները միշտ էլ կարաչանան, եթե մենք չփորձենք իրենց հաղթահարել սիրով և հավատով, որովհետև ելնելով պայմաններից, ելնելով շրջապատ միջավայրից, մարդկանց միջից պիտի սկզբից ամեն ինչը սկսի փոխել, ամեն ինչը իր միջից պիտի իրենց սկսի փոխել, որպեսզի շուրջը կարողանանք փոփոխել, եթե մենք միշտ ուրիշի վրա բողոքներ ներկայացնենք, ոչինչ միևնույնն է չի փոխվի, իսկ մենք կմնանք նույն տեղում կանգնած։ Իմ բալիկները երկուսն էլ ծայրահեղ տարբեր խնդիրներով են, բայց երևի թե այն օրինակը, որ իրենք երկուսով կարողանում են հիանալի մանկություն, երիտասարդություն են արդեն մտել են երիտասարդության մեջ, որովհետև 13-14 տարեկանը արդեն անցման շրջանն է, ես հույսով եմ, որ նույն ձևով իրենք կապնված կլինեն միմյանց հետ, երբ որ մեծանան արդեն, նշանակում է տարբեր խնդիրներով մարդիկ կարող են ամեն ինչը հաղթահարել, եթե միջավայրը իրենց աջակցի ու իրենց կողքին լինի, ոչ թե խանգարելով և խոչընդոտելով, այլ թևակեսմանելով, այո, մենք, որ սկսել ենք ուսումը, մեր մոտ բավականին մեծ խնդիրներ են եղել սկզբանե, բայց դպրոցը միաբանվեց բոլորով միասին, մենք սկսեցինք հաղթահարել ու եւ նույնիսկ այն հարցը, որ կապված է աուտիզմի հետ, որը որ բավականին բարդ է, ես ապրելով աուտիստի հետ հասկացել եմ, որ ոչ թե ֆիզիկական, այլ մտավոր խնդիրը, հոգեկան խնդիրն է ավելի ծանրը իրականում, երբ որ մարդիկ չեն ապրում այդ միջավայրում, իրենք չեն գիտակցում մտածելով, որ ֆիզիկականը ամենադժվարինն է եւ ամենաբարձն է, բայց իրականում այդպես չէ։ Իմ աղջիկը նստելով անվասայլակի մեջ այդքան մեծ խնդիրներ չի առաջացնում իրականում ինձ համար մեր ընտանիքում, ինչպես որ տղայիս խնդիրն է, որովհետեւ նույնիսկ մենք աղջկաս հետ հարմարվում ենք տղայիս, որովհետեւ աուտիզմը բավականին բարդ է սոցիալիզացման համար, իրանուշս սայլակի մեջ նստելով կարող է իրեն գտնել այս կյանքում, որովհետև իր սոցիալիզացիան արդեն իր իսկ կարգավիճակից մարդկանց տրամադրում է, իսկ երբ որ երեխան մտնում է եւ ոչ մի թերություն չկա նրա մեջ, ոչ ոք չի պատկերացնում, թե ինչ կարող է անել այդ երեխան, երբ որ ինչ-որ բան սխալ լինի, իսկ իրականում սխալը ոչ թե այդ երեխայի մեջ, այլ մեր միջավայրի մեջ է, որ մենք չենք կարողանում ճիշտ ամեն ինչը կազմակերպել, վերաբերմունքը միմյանց նկատմամբ նույնիսկ առողջներից մեջ։ Շնորհակալություն Մերի, իսկապես շատ ընդգրկուն ու ցավալի իրականությունը նաև ներկայացրեցիք։ Մարիամ, ամփոփելով, կասեք, քանի գիրք է հրատարակվել եւ արդյոք սովորական գրադարաններում այն կարելի է գտնել, որովհետեւ վստահ եմ, որ հաղորդումից հետո էլ շատ մարդիկ ցանկություն կունենան պարզապես գնելու կամ գտնելու այդ գիրքը։ 1000 աշակերտ ստացել են գրքերը եւ դրանք փոխանցել են իրենց դպրոցների գրադարաններին, բայց նաեւ ուզում եմ ասել, որ հայերեն թարգմանված տարբերակը անվճար տեղադրված է դեսպանատան կայքում։ Հրաշալի է։ Այնպես որ հետաքրքրվածները կարող են կարդալ։ Ամենամատչելի տարբերակն է։ Մենք անընդհատ, երբ խոսում ենք, չգիտես ինչու նկատի ենք առնում Երևանը եւ ինչ որ Երևանակենտրոն է դարձել շատ բան այս մեր Հայաստան աշխարում, չմոռանանք, որ կան կարևոր քաղաքներ, մարզեր, ոչ այդքան հեռու, սակայն շատ տարբեր պատկերով, ինչպես եւ նշեցի սկզբից, մեզ մոտ այստեղ ունենք երկու հյուր Արմավիրից, ներկայացնեմ կրկին Արմինե Սահակյանը եւ Ալբինա Մուրադյանը։ Արմինե, կխնդրեի ներկայացնեք ձեզ մոտ ինչպիսի պատկեր է եւ արդյոք երեխաները կարողացան անդրադառնալ այս գրքին, կարդալ, ճանաչել։ Դուք նշեցիք Նարեկի հետ զրույցում, որ գիրքը մեկ ամսում կարդացել է, ես ուզում եմ շեշտել, որ երեխաները գիրքը կարդացին ընդամենը հաշված ժամերի ընթացքում։ Ոգևորեց բոլորին գիրքը եւ այդ ընթերցանության մոլուցք ամբողջ դպրոցով էր շրջում, արթում էին բոլորը, ոչ միայն աշակերտները, ովքեր ընդգրկված էին ծրագրում, այլ նաեւ կողքի դասարանի զուգահեռ դասարանի աշակերտներ, ուսուցիչները, ուսուցիչների թորնիկները, երեխաները, մի խոսքով այս գիրքը իսկապես հրաշք էր եւ հրաշք առաջացրեց մեզ մոտ այդ շարժումը, ուշադրության կենտրոնում պահել ներառական կրթությունը եւ գիրքը սովորեցրեց ոչ միայն ներառական կրթությունը համար հիմքեր ստեղծել, այլ նաև սովորեցրեց մարդասիրություն։ Գրքի ամենակարևոր կանոնը՝ ընտրել բարին, թե ճիշտը, այդ դեպքում ընտրիր բարին։ Սա դարձավ մեր դպրոցի կարգախոսը եւ շատ երեխաների համար, ամբողջ կյանքի համար, կարծում եմ, կլինի կարգախոս։ Շնորհակալություն Արմինե, Ալբինա։ Ձեր կարծիքով ամենակարևոր բանը, որ մենք պետք է հաղթահարենք մեր մեջ որպես հասարակություն, ո՞րն է։ Նախ առաջինն է, որ մենք պետք է հասարակության մեջ հաղթահարենք, դա մենք չպետք է ասենք հաշմանդամ։ Հաշմանդամը գոյական չի, ազական է։ Մենք պետք է ասենք հաշմանդամություն ունեցող մարդ, որովհետև բոլորն են մարդիկ են, կապ չունի նա կապուտաչա կլինի, շիկահեր կլինի կամ հաշմանդամ ունեցող մարդ։ Մենք պետք է հիշենք, որ նրանք կարող են գործել հասարակության մեջ։ Լավներ գոյականից ազական անցումը գնահատվեց, ես վստահ եմ, որ շատերը ֆիքսեցին։ Եվ
Bernard Shaw-ն ինչպես ասել է, մենք հիմա եթե կարողանում ենք թռչել օդում ինչպես թռչուններ, լրիվ լողալ ջրում ինչպես ձկներ, մենք մոռացել ենք մեկ բան՝ մարդ լինել։ Մենք բոլոր ֆունկցիաները կատարում ենք բացի մարդ լինելից։ Եվ այդ պատճառով էլ մենք պետք է հասկանանք, որ հաշմանդամությունը դա խնդիր չէ, այլ ընդհակառակը նա օգնում է մարդկանց, որպեսզի էլ ավելի ուշ գտնեն եւ հաղթարեն բոլոր դժվարությունները։ Ալբինա, դու քանի տարեկան ես? Քանի տարեկան ես? 15. Ալբինա, ձեր միջավայրում ունեք ընկերներ, որոնք ունեն հաշմանդամության խնդիրներ? Ճիշտ ասած, մեր տունը գտնվում է հենց գիշերօթիկի շրջակայքում եւ անթադ ես տեսնում եմ այդ երեխաներին։ Ճիշտ ասած, խղճի հարություն իմ մոտ, որը գիրքը նախքան գիրկարթելը առաջանում էր, բայց հետո ես որ ընթերցեցի գիրքը, հենց հաջորդ օրը որ անցնում եմ այդտեղով, հասկացա որ ես երեխաներն էլ նույնպես կարող են հասարակության մեջ այնպիսի գործեր կատարել, որոնք չեն կարող կատարել սովորական չէ, հաշմանդամություն չունեցող մարդիկ, եւ կարծում եմ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի գործելու հասարակության մեջ։ Ինձ դուր եկավ սովորական եզրույթը, որ դուք ասացիք, որովհետև հաշմանդամություն ունեցող շատ մարդիկ իսկապես արտասովոր են։ Եվ արտասովոր են իրենց կարողություններով եւ իրենց ապրելու ցանկությամբ։ Սովորական ճակերտների մեջ կամ հաշմանդամություն չունեցող մարդիկ շատ սովորական են ապրում, որովհետև չեն գիտակցում այն արժեքը, որը նրանց տրված է այս կյանքում։ Ամեն վարքյան մաքուրոթին դուրս գալու իրենց ոտքերով, սեփական ոտքերով դուրս գալու փաստը։ Եվ ամենա փոքր մանր ճղճին դժվարություններից կարող են հուսահատվել եւ հուսահատեցնել։ Ես կարծում եմ, որ ամենամեծ ու ամենալուրջ ինտեգրումը հասարակության մեջ լինում է միայն այն դեպքում, երբ մարդիկ մեկը մյուսով ոգևորվում են ու մեկը մյուսին օգնելով ապրեցնում, այլ ոչ թե հուսահատեցնում եւ գցում անդունդը, որովհետեւ այնտեղից դուրս հանելը մարդուն շատ դժվար է եւ մարդու մի խոսքով նեղացնելը շատ հեշտ է։ Ինչպես Լեոնիդ Յենգիբարովն էր ասում, մի նեղացրեք մարդուն, իսկ գուցե նա Մոցարտն է եւ դուք կարող եք նեղացնել ու նա չգրի իր աշխարհահռչակ կոմպոզիցիաներից մեկը։ Սա կարևոր է շատ։ Ես շնորհակալ եմ ձեզ բոլորիդ ներկայության համար, Մարիամ, քանի որ դուք եք այս պահին ԱՄՆ դեսպանատան ներկայացուցիչը, շնորհակալ եմ այս ծրագրի համար։ Իսկապես հրաշքը ինքն իրենով մի յուրօրինակ թարմություն մտցրեց հասարակություն, հաշմանդամության խնդիրներ ունեցող մարդկանց մեջ, եւ այդ կամուրջը թող ավելի ամուր լինի։ Իսկ մենք կլինենք հետևողական եւ կշարունակենք այսպիսի թեմաներ քննարկել։ Շնորհակալություն յուրաքանչյուրի տված ուժի, էներգիայի, ժպիտի պոզիտիվի համար։ Մենք կհանդիպենք մարդկային գործոններ եթերում, մարդկային նշանակում է մարդ մեկը մյուսի նկատմամբ։ Կհանդիպենք։